Շնորհեցեց իրավունք TV տաղավարում, հյուրընկալելենք մեկ առողջություն կոալիցիայի առաջնորդ Գրիգոր Գրիգորյանին, շնորհակալություն պարոն Գրիգորյան հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ։ Պարոն Գրիգորյան, ձեր անվան շուրջ վերջին շաբաթերի բավական մեծ աղմուկ կա, կապված նրա հետ, որ դուք առաջինը բացահայտեցիք, որ այսպես ասած ծածուկ տեղադրվել է Մահատմա Գանդի արձանը, մի մարդու, ով ոչ միայն հակահայկական դրսևորումներ է ունեցել, այլ նաև չի ճանաչել ցեղասպանությունը եւ եղել է այսպես ասած Աթաթուրքի բարեկամը, հա։ Այս պատմությունը ինչպես սկսվեց եւ ինչու ձեր գրառումը դարձավ այսպես ասած մեծ աղմուկի պատճառ։ Մինչեւ անցնելը բուն թեմային, ես կուզենայի նշել, որ ես երբեք չեմ ասոցացրել Մահատմա Գանդին մեր բարեկամ հանդիկ ժողովրդի հետ։ Այն, բայց թեև ես որոշակի տեղեկատվություն ունեի նրա մասին, նամանավանդ դա իմ մոտ շարժառիթ հանդիսացավ ավելի շատ իմանալ իր մասին, երբ որ մեր երկրում եւ Արցախում իշխանությունը բռնազավթած խմբավորումը սկսեց առավել հաճախ ցիտել եւ փորձել նմանակել Մահատմա Գանդին, դա իմ մոտ առաջացրեց ավելի շատ հետաքրքրություն, ես որոշեցի մի քիչ ավելի խորը ուսումնասիրել եւ հասկանալ, թե ինչի հետ մենք գործ ունենք։ Երկուսն էին հիմնականում, ում ցիտում էր այդ էակը, մեկը Նելսոն Մանդելան էր, մյուսը Մահատմա Գանդին էր։ Երկուսի դեպքում է ես որոշեցի մի քիչ ավելի խորը իմանալ։ Եվ երբ որ արդեն իմ համար ակնհայտ էր, թե ինչ է տեղի ունենում, երբ որ ես հասկացա, որ Մահատմա Գանդի արձանի տեղադրումը հանդիսանում է այ հակահայկական, այսպես ասած, ճակերտավոր խաղաղության նախապատրաստման փաթեթի մի մասը, ես գիտակցեցի, թե իմ կարծիքով, թե ինչ նպատակով է դա արվում։ Ես որպես քաղաքացի, ակտիվ քաղաքացի գրառում տեղադրեցի իմ Facebook-յան էջում, որում կոչարեցի Երևանի պարկեշտ քաղաքացիներին, մասնավորապես Աչափնյակ համայնքի, թույլ չտալ արձանի տեղադրումը, որովհետև արդեն իսկ աշխատանքները սկսվել էին, ես տեսա, որ պատվանդան է կառուցվում, և երբ որ ես մոտեցա, երեկոյանը զբոսնելիս մոտեցա, երկու երիտասարդ էին, ասեցի, այսօրվապես հիշում եմ իրենց խոսքերը, ասի, տղերք, սա ինչ է, ասին, պատվանդան ենք կառուցում, ասեցի, ում համար, այնց խոսքերը, դեն հնդիկի, որ ասեցին, իմ համար արդեն պարզ դարձավ, որ այս հայրենադավ խմբավորումը փորձում է ցանկացած գնով իր ուսերին իջեցրած պատվերը կատարել։ Ես վերադարձատում տեղադրեցի համապատասխան գրառում, ու այդ օրվանից ես շատ ուշադիր էի, հետևում էի, հա, աշխատանքները ոնց են ընթանում, ինչպես է արձագանքում մեր հանրությունը դրան, մեր քաղաքա իրենց ընդդիմադիր հրճակած քաղաքական ուժերը եւ գործիչները որքանով են ուշադիր եւ հետեւողական այս հարցում, հա, որովհետեւ գիտեք, սա սկզբունքային նշանակություն ունի, հարգելի հրանտ։ Մահատմա Գանդին միգուցե նա իր ազգի համար շատ մեծ գործ է արել, շատ հայրենասեր գործ է արել, բայց երբ որ մենք ուսումնասիրում ենք նրա անցյալը, նրա պատմությունը, նրա վերաբերմունքը այլ ազգերի նկատմամբ, հա, մենք տեսնում ենք, որ գոնե մեր համար նրա, մեր երկրում նրա արձանի տեղադրումը պետք է լիներ, որ անթույլատրելի։ Ես երկրորդ անգամ, երբ որ ես տեղադրեցի իմ գրառումը, դա նրանից հետո էր, երբ ես կրկին զբոսնելիս այգում երեկոյան ժամին տեսա, որ պատվանդանի վրա արդեն որևիցե ինչ-որ բան է տեղադրված, ես պարզապես մոտեցա, նկարներ արեցի, իմ հեռախոսով նկարը հանեցի այդ, և վերադառնալիս անմիջապես տեղադրեցի այդ նկարները, ինչը ի զարմանս ինձ շատ արագ տարածվեց համացանցում, և իմ էջը դարավ, այսպես ասեմ, ոնց որ չեմ ուզում այդ խոսքը ասեմ, բայց դեֆակտո թիրախավորված ինչ-որ
միկրոգրոհի թիրախ դարձավ, սկսեցին հայտնվել ինչ-որ մարդիկ, երբ որ քո էջին հետևում են, դու գիտես ով է հետևում, ասենք այս գրառումների, եւ այլն, սկսեցին հայտնվել մարդիկ, ով երբեք չի եղել իմ էջի հետևորդների շարքում, եւ թողել ինչ-որ գրառումներ, վիրավորել էջի հեղինակին եւ փորձել ապացուցել, որ մենք ոչինչ չգիտենք Մահատմա Գանդիի մասին, այսպիսի գրառումներ են կատարում եւ այլն։ Պարոն Գրիգորյան, թեպետ ձեր գրառումը հնդկերեն չէր, բայց դրան արձագանք եղավ փաստորեն նաև Հնդկաստանի դեսպանատունից։ Եվ դուք տեղեկացրել եք, որ պետք է կայանար հանդիպում դեսպանի հետ։ Ինչպես էր որոշվել, որ նման հանդիպում պետք է տեղի ունենա, և ինչ տեղի ունեցավ ի վերջո։ Այո, իմ հետ կապ էին հաստատել Հայաստանում Հնդկաստանի դեսպանատունից, նամակ էին ուղարկել իմ էլեկտրոնական փոստին, նամակներ էին ուղարկել նաև, զանգահարել էին Facebook-յան, փորձել էին կապնվել Facebook-յան հեռախոսով, հա, հետո նամակներ էին ուղարկել, խնդրել էին, որպեսզի ես թողնեմ իմ հեռախոսը համարը, ասելով, որ դեսպանը ցանկանում է կապնվել, նաև նամակներ էին գրել իմ էլեկտրոնական փոստին, որին ես պատասխանեցի, որ ես պատրաստ եմ հանդիպել դեսպանի հետ, բայց գիտեք, այ իմ համար շատ տարօրինակ մի բան ես նկատեցի, հա, Facebook-յան տիրույթում, այն, որ տարբեր ՀԿ-ների, այդ թվում հայ հնդկական ինչ-որ ՀԿ-ներ կան շատ մշուշոտ իմ համար, ես չեմ նկատել նրանց գործունեությունը, բայց միգուցե դա իմ մեղքն է, նրանք գործում են, այնուամենայնիվ այդ ՀԿ-ների մասնակիցները, որ վիրավորական փորձում էին, վիրավորական գրառումներ էին կատարում իմ էջի վրա, դա իմ համար հասկանալի է, դա տեղավորվում է այն ֆորմատի մեջ, որ ձեռքից նրանք հաց են ուտում, այդ ձեռքին է ծառայում են, ինչպես հիմա գիտեք, ՀԿ-ներում շատ տարածված է, այսինքն հայրենիքը արդեն իսկ նրանց կողմից չի դիտվում որպես որևիցե մի սրբություն, հա, նրանց համար կոնկրետ իրենց գրպանի պարունակությունը եւ ստամոքսի, դա ինձ չի զարմացնում, շատ եմ տեսել, բայց երբ որ ես նկատեցի մի օկտատերի գրառում, որը օկտատեր, որի անուն ազգանունը համընկնում էր մեր դեսպանի անունի եւ ազգանունի հետ, եւ նկարն էր համընկնում, եւ երբ որ ես նայեցի գրառման բովանդակությունը, իմ համար շատ մեղմ ասած տարօրինակ դարավ, որովհետև այսպես ասեմ, կրկին մեղմ ասած, գրառումը դեսպանին վայել գրառում չէր անգլերեն լեզվով, այդ իսկ պատճառով ես հասկացա, որ ես ցանկանում եմ հավատալ, որ դա դեսպանի իհարկե չի եղել, որովհետև իր անունից է մեկը դա գրել կամ ինչ որ այլ օկտատեր է, որովհետև եթե դա իրոք այդ գրառումը կատարել է դեսպանը, մենք մտահոգվելու և նաև Հնդկաստանի մեր բարեկամ երկրի կառավարությունը մտահոգվելու տեղ ունի, և պետք է ավելի զգուշ մոտենա դեսպանների ընտրության, եթե իրոք նման գրառում կատարել է դեսպանի պաշտոն կրող մեկը, հա, վիրավորական է մեկնաբանությունը, կոպիտ է, ես չեմ ուզում ասել վիրավորական, թե վիրավորական էլեմենտներ եւս պարունակում էր, բայց այսպես ասեմ, դեսպանին վայել դրսևորում չէր դա, անկախ նրանից, թե որ երկրում, առհասարակ դեսպանը նման պահված դրսևորելու իրավունք չունի, նամանավանդ երբ որ դա հանրային տիրույթ է, գրառումներ կատարել Facebook-յան այդ տոնայնությամբ եւ այդ ձևաչափում, ինչևիցե ես հույս ունեմ, որ դա դեսպանը չի եղել, բայց հանդիպման հրավերը, այսպես ասած, դեսպանից է եղել, ի վերջո ո՞րն էր օրակարգը ռազմիրատ լինել, թե ինչու եք դուք գրառում կատարել, ընդ որում ասեմ, այդ գրառման մեջ նաև գրած էր, ես քեզ հրավիրում եմ դեսպանատուն, ես դա շատ հանգիստ եմ ընդունում, բայց որտեվ դա Facebook-յան է, շատ ես մտածեցի կարող է ֆեյք լինել կամ ինչ-որ նման մի բան, կամ նրանց այդ գրպանային ՀԿ-ներից ինչ-որ, ինչևիցե, բայց երբ որ ես ստացա պաշտոնական նամակ դեսպանի օգնականից, այսինքն արդեն որ նշված էր անունը, ազգանունը, պաշտոնը,
էլեկտրական փոստը, հեռախոսահամարը, այդտեղ ես արդեն հիմք չունեի կասկածելու, որ դա որովից է կեղծ է կամ ֆեյքային է, պատասխանեցի համապատասխանաբար, ժամ նշանակեցինք, ընդ որում ես ասեմ, ինձ զարմացրեց այն, որ ես լինելով ուղղակի Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ինձ հրավիրում են դեսպանատում զրույցի, որովհետև գիտեք, առհասարակ երկրի անվտանգության կանոնները և դիվանագիտության կանոնները պահանջում են, որպեսզի սովորական քաղաքացիների հետ դեսպանատունը, երբ հրավիրում է մասնավոր զրույցի, դա ունի կանոնակարգ, այսինքն դա պետք է հետևել կանոնակարգի, այլապես դա կարող է դիտվել պարզապես որպես երկրի անվտանգությանը, չեմ ուզում շատ մանրամասներ բացել, ուղված գործողություն։ Ինչևից է, հրավիրեցին, պատասխանեցի հրապարակայնորեն, ընդ որում ես գաղտնի ոչինչ չեմ պահել, ամեն ինչ եղել է հրապարակային, այդ թվում նրա համար, որ որևիցե այլ մեկնաբանման առիթ չլինի։ Ես գնացի դեսպանատուն և դեսպանատնում անվտանգության աշխատակիցը պահանջեց, որպեսզի ես հանձնեմ իմ հեռախոսը։ Ու բնականաբար ես հրաժարվեցի և տեղեկացրեցի, որ ինձ հրավիրել են այստեղ մասնավոր զրույցի։ Բրան հետևեց հեռախոսազանգեր օգնականից, դեսպանի հետ երկկողմանի խոսակցություն, դեսպանը պնդեց, որպեսզի ես թողնեմ իմ հեռախոսը, ես էլ ասեցի, որ այդ դեպքում, եթե դուք խախտում եք ձևաչափը, մեր հանդիպումը չի կանա, այդքանը։ Ես առիթից օգտվելով պարզապես հարգելի հրանտ, օգտագործելով ձեր այս հրաշալի առիթը, կհրավիրեմ, կցանկանամ հրավիրել դեսպանին մի գավաթ սուրճի դեսպանատնից դուրս, և թող ինքը իր հեռախոսը իր հետ պահի, ես այսեր ասում, ես խնդիր չունեմ, բայց նման խախտումներով, խախտելով երկրի քաղաքացուն հրավիրելու կանոնակարգը և հետո պարտադրել, և խախտելով երկրի նաև անվտանգության կանոնները, և հետո պարտադրել, որ քաղաքացին քո երկրի տարածքում հետևի քո երկրի կամ քո անվտանգության կանոններին, մեղմ ասած դա չեմ համարում ճիշտ մոտեցում, հա։ Այդպես էլ հայտնի չդարձավ, ինչ բովանդակություններ ունենալու քննարկումը, ի վերջո քաղաքացին իր երկրում որևէ ակտիվ տեղադրման վերաբերյալ տեսակետ էր հայտնել, հա։ Գիտեք, այստեղ ես կրկին նկատում եմ ելնելով այդ գրառումներից, հա, ՀԿ-ների, ես կրկին օգտագործելով ձեր այս հրաշալի առիթը կուզենայի շեշտել, որ հայ ժողովուրդը և ես ինձ իրավունք եմ վերապահում այս պահին խոսել մի մեծ հատվածի անունից, որովհետև նրանք կիսում են իմ կարծիքը, որ հայ ժողովուրդը երբեք բարեկամ հնդիկ ժողովրդին չի նույնականացրել Մահատմա Գանդիի հետ։ Մեր բարեկամությունը դարավոր է և չի կարելի նույնականացնել որևիցե մի պերսոնաժի, ընդ որում պերսոնաժի, որը չունի միանշանակ ընկալում ժողովրդի մոտ։ Ավելին ասեմ, հենց հնդիկ ազգայնականներն էին ժամանակին կոտրել Մահատմա Գանդիի արձանը։ Ոչ միայն դա, ես ձեզ ասեմ, որ Մահատմա Գանդիի արձանի տեղադրումը շատ մեծ, այսպես ասեմ, բացասական արձագանք ունեցավ Հարավային Աֆրիկայում 2003 թվականին։ Վերջերս Գանայի համալսարանի ուսանողները դեմոնտաժեցին այդ արձանը, որը ինձ թվում է այդ նույն արձանը Գանայից բերել են այստեղ։ Դա ես չեմ դիտում որևիցե և չեմ ուզում դիտվի մեր հնդիկ բարեկամների կողմից, որպես ինչ-որ ոչ բարյացակամ քայլ։ Մենք հնդիկ ժողովրդի հետ դարավոր բարեկամություն ունենք, կապեր ունենք, տնտեսական, մշակույթային, հա, ու չի կարելի այսպիսի նենգ մանիպուլատիվ ձևով էքստրապոլացնել, այսինքն Մահատմա Գանդիի անձը ամբողջ մեր բարեկամ հնդիկ ժողովրդի վրա։ Նա մանավանդ, երբ որ այսօր արդեն կան բազմաթիվ աշխատություններ, բազմաթիվ գիտնականների, ով վերլուծում է այդ պերսոնաժի դերը համաշխարհային պատմության մեջ և նրա մարդասիրության աստիճանը, մարդասիրության երանգները, ինչու ոչ նաև որոշակի ռասիստական արտահայտությունները, դուք հասկանում եք, հայի համար որևից է նման բան, ինչպիսի ռասիզմը
կամ այլ նման դրսևորումներ, նամանավանդ Աթաթուրքի նման գործչին ողջունելը եւ նրա քաղաքականության ողջունելը հայերի համար ընդունելի չէ։ Միգուցե մենք տեղեկացված չենք, լիովին տեղեկացված չենք իրականության մասին այդ դեպքում, ես կոչ կանեմ մեր Հնդկաստանի դեսպանատանը Հայաստանում միգուցե ավելի շատ միջոցառումներ անցկացնեն, ապացույցներ ներկայացնեն, որ տիրում է դեզինֆորմացիայի ենթարկվում, հա, ապատեղեկատվությունը տարածվում է ժողովրդի մեջ, որ Գանդին չի ասել նման բան։ Մի բան արեք ժողովրդին, մեր ժողովրդին, ձեր բարեկամ ժողովրդին ապացուցեք, որ նման բան չի եղել, հետո նոր վրթովեք կամ նեղացեք կամ վիրավորեք մարդկանց։ Պարոն Գրիգորյան, ես ուղղակի կոչ կանեմ այդ արձանը, ես չգիտեմ այդ արձանը որքան այնտեղ կմնա։ Ոչ մեկ այսօր չի կարող երաշխավորել այդ արձանի անվտանգությունը, նամանավան նման իրավիճակում քաղաքական։ Ես պարզապես կխնդրեի, որ չլարել, սեպ չխրել մեր բարեկամ ժողովուրդների մեջ նման դրսևորումով, նման արձանով, հա։ Եվ այդ արձանը միգուցե ժամանակավոր, մինչև այդ մեր ժողովրդին նրանք, ես էլ դեռ կասկածում եմ, կկարողանան բացատրել կամ համոզել, թե ոչ, բայց ճիշտ կլիներ, որ այդ արձանը այս պահին տեղադրվեր Հնդկաստանի դեսպանատան տարածքում եւ տարբեր համապատասխան աշխատանք մեր ժողովրդի հետ, ընդ որում ազնիվ աշխատանք, ապացուցեն, որ ապատեղեկատվություն է, այլ ոչ թե ասեն, որ դա հայ-հնդկական բարեկամության խորհրդանիշ է։ Չի կարող, ես անձամբ գտնում եմ, որ չի կարող Մահատմա Գանդին լինել հայ-հնդկական դարավոր բարեկամության խորհրդանիշ, եթե մեր հնդիկ գործընկերները ցանկանում են իրոք ապացուցել, հա, որ մենք իրոք բարեկամներ ենք եւ մի անգամ եւս վերահաստատել մեր բարեկամական կապը, ես գտնում եմ, որ դրա ամենաճիշտ եւ ամենալավ քայլը կլներ գոնե հայկական ցեղասպանության 106-ամյակին ընթառաջ, որպեսզի Հնդկաստանը վերջապես ճանաչեր հայոց ցեղասպանությունը։ Պարոն Գրիգորյան, ստացվում է, որ ձեր գրառումից բավական հուզվում է Հնդկաստանի ամբողջ դիվանագիտական կորպուսը, բայց չի վիրավորվում նրանից, որ իրենց, այսպես ասած, հերոսի արցանը տեղադրվում է ծածուկ, առանց որևէ պաշտոնական բացման արարողության, գոնե առնվազն քաղաքապետի եւ դեսպանի մասնակցությամբ եւ այլն եւ այլն։ Այսինքն ի՞նչ նպատակ ուներ հենց ցեղասպանության ընթառաջ այդպես հետևողական այդ արցանը կանգնեցնել, ծածուկ ու դեսպանատունը փաստորեն դրանից չի վիրավորվում։ Դուք շատ լավ հարց տվեցիք, դա եւս մեկ ապացույց է, որ Մահատմա Գանդի արձանի տեղադրումը չի հետապնդում որևիցե մարդասիրական նպատակ, հա, չունի մարդասիրական նպատակ, այլ դա իմ կարծիքով հանդիսանում է սորոսական փաթեթի մի մաս։ Դուք հասկանում եք, սա հոգեբանական ճնշում է, երբ որ ժողովրդին պարտադրում են, որպեսզի նրանք նայեն մի մարդու միակի արձանի, որը ողջունել է մի այլ էակի, որը ցեղասպանել է քեզ, դրանքը հետևի հաջորդը կլինի, ասենք, այսօր Մահատմա Աթաթուրքի բարեկամ Մահատմա Գանդի արձանն է, վաղը կարող է նրանք արդեն պարտադրեն, որ դրվի Աթաթուրքի արձանը և ստիպեն, որ ժողովուրդը ընբռնումով դրան մոտենա։ Դրանից հետո արդեն Համալիևի արձանը, չէ, Թալաթ Փաշայի եւ այլն, հասկանում եք, սա անթույլատրելի է, այն ինչ որ այսօր կատարում է այս հայրենադավ խմբավորումը, սա ես գտնում եմ, որ երկրի, հայի, հայկականի ու հայոց պետության, պետականաց եւ պետականության վերացման ուղված, ծրագրավորված, նպատակաուղված քայլեր են։ Ես էլ չեմ խոսում մեր պետական այրերի մասին, որոնք այն մարդիկով այսօր ողջունում է այդ քաղաքականությունը եւ աշխատում է այդ քաղաքականության իրագործման վրա, ես անձամբ նրանց դիտում եմ որպես մեր հայ ազգի գոյաբանական թշնամիներ ու դավաճանական պոտենցիալ, Թուրքի դեմ պոտենցիալ երկրի դռները բացող էլեմենտներ։ Իշխանության հետ ամեն ինչ պարզ է, իսկ հանրությունը, պարոն Գրիգորյան, ինչու, այսպես ասած, բավական լուր գտնվեց, հա, առնվազն մեկ տարի առաջ բոլորս գիտեինք, որ այս արձանը տեղադրվելու է, եւ հիմա դուք հրապարակում եք լուսանկար արդեն տեղադրված, եւ մարդիկ կլոր աչքերով ինչ-որ զարմանում են,
չէին սпасում, այսպես ասած, ինչու այս 1 տարի լռեցին եւ հասանք նրան, որ ի վերջո կանգնեցվեց այդ արցան ընդ որում 106-րդ տարվիցին ընթարած ցեղասպանության։ Գիտեք, մեր հանրությունը պարակտված է այսօր ինչպես երբեք։ Մենք մեր հանրության այս ստահակները հաջողեցին իրենց հաջողվեց պարակտել մեր հանրությանը, ինչը հայի ոչնչացման առաջինախապայմանն է, որովհետև մեր ուժը մեր միասնության մեջն է։ Իրանք ամեն ինչ արեցին սեպ խրելու մեր հանրության տարբեր հատվածների մեջ, ու գիտեք, այսօր հանրությունը մեծապես ապրում է Facebook-ում, ցանկանում է լինել մնալ տրենդի մեջ, այսպես ասած, քննարկել այն, ինչ որ մոդայիկ է, խոսել նրանից, ինչ որ մոդայիկ է, լսել նույնիսկ այն երաժշտությունը, որը մոդայիկ է, այլ ոչ թե այն, ինչ իրեն դուր է գալիս, հա։ Այդ մոդայիկ լինելու մոլուցքը շատ ժամանակ մեր հանրությանը ստիպում է անել անհեթեթ քայլեր եւ չարձագանքել որոշակի հայրենադավ գործողությունների, ինչը անհեթեթ է սուվերեն պետության մեջ, հա։ Ես սպասում եմ, որ այդ արձանի տեղադրումը կհանդիսանա գոնե մեր անդիմադիր քաղաքական գործիչների, ես կոչ արեցի նրանց նաև ոչ միայն խոսել, այլ նաև անել քայլեր։ Մենք պետք է հասկանանք, որ մենք պետք է շատ զգուշ լինենք այս դեպքում նաև, որպեսզի չվնասենք մեր հարաբերությունները մեր դարավոր բարեկամ հնդիկ ժողովրդի հետ, բայց նաև ընդունել այդ քողի տակ նման քայլ, որը ես դիտում եմ որպես վիրավորանք հայ ժողովրդին եւ մեր ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակի պղծում, ինչ ասեմ, այլ խոսքեր չեմ կարող գտնել։ Բայց այն, որ այսօր լուր է քաղաքական դաշտը, լուր է հանրությունը, հա, այդ ամենը վկայում է նրա մասին, որ երկիրը արդեն կանգնել է լինելու եւ չլինելու եզրին։ Այսինքն մեր մոտ, այսպես ժողովրդի լեզվով ասած, հա, ժողովրդի մեջ այդ նման արտահայտություն կա, երբ որ հիվանդին պարկեցնում են վիրահատական սեղանի եւ ասում են 50-50% է։ Մենք արդեն հավատել ենք այդ վտանգավոր եզրագիծը, դուք արդեն տեսնում եք, որ հայրենադավները բաց էի բաց խոսում են հանձնելու մասին, ինչպես նրանք հանձնեցին թշնամուն Արցախը, ուստի ես չեմ հույսեր փայփայում, որ մեզ կհաջողի խուսափել արունահեղությունից, թե արտաքին թշնամու հետ եւ թե ներքին թշնամու հետ, բայց դրա այդ մեկտեղ եւ ես նաեւ հավատում եմ, որ այս ժողովուրդը ասու ժողովուրդն է, այս ժողովուրդը, մեր ժողովուրդը պարտվել չի կարող, եւ կրկին կոչ կանեմ, որ պարկեշտ քաղաքացիները միանան, չվախենան, մեր մոտ այլևս գոյաբանական խնդիր է, այլևս տամոքսի ու գրպանի պարունակությունը դեռ չի խաղալու։ Ինչպես ես գրեցի, որ մի հատ գրառում կատարեցի, որ դավաճանները պետք է ոչնչացվեն, եւ իմ անգերներից, դասընկերներից մեկը գրեց, որ այդպես եթե շարժվենք, ռուսերեն արտահայտվեց, ինքը ռուսախոսը ասեց, «Так полстраны пойдёт под расстрел»։ Ես է գրեցի, որ лучше полстраны под расстрел, чем вся полна, ասեց, полнации пойдёт под расстрел, ասեցի, лучше полнации под расстрел, чем вся нация под ятаган։ Պարոն Գրիգորյան, ձեր ասացից դուրս է գալիս, որ մենք, այսպես ասած, քաղաքացիական պատերազմի նախաշեմին ենք։ Այո, միանշանակ։ Եթե դուք հետևեք այն քայլերին, այն ռեպրեսիվ քայլերին, որը լկտիաբար այսօր կիրառում է իշխանությունը, մեր երկրում իշխանությունը բռնասանվթաց խմբավորումը, ինչ հրահանգներ է տարի դրա պարագլուխը, ընդ որում ապօրինի հրահանգներ, հրահանգներ, որ ինքը իրավունք չունի տալունակ, կոչ է անում կտրուկ քայլեր, հետո ավելի է ընդհարցակվում, հա, սանձազարդ, ոնց ասեմ, սանձազերծվում իր դեպքում, կարելի ասել, ասում եք կտրուկ եւ կոշտ, այսինքն հասկացնել է տալի, թե ուղղակի կտրուկ չէ, նաեւ կոշտ։ Դրանից հետո մարդկանց, պատերազմի մասնակիցներին, իրենց երկիրը, իր երկրի պաշտպաններին փորձում են նվաստացնել, հա, փորձում են, ծեծում են, պատգամավորները հրճվում են երեք, որ այտենց պետք է ստորացնել այդ մարդկանց, որովհետև նրանք հայհոյել էին երկրի ղեկավարին։ Գիտեք, ես այդ էակների խոսքերը չեմ ուզում քննարկել, դա այդ ամենը
ես պարզապես կոչ կանեմ մեր ժողովրդին արձանագրեն այս ամենը եւ ընդ որում գիտեք իմ մոտ այնպեսի արդեն միգուցե մտածեք դա իմ մասնագիտականից է, բայց արդեն այդ էակները իմ համար կորցրել են իրենց տարիքը, սերը, նրանք ընդամենը էակներ են, ընդ որում արտահայտվում են շատ գրեիկ եւ կոպիտ, թե իգական, թե արական սերի էակները այդ խմբավորման, հա, եթե դուք հետևեք, հա, ինչպիսի հրճվանքով, ինչպիսի, այսինքն, ծառավ ունեն նրանք, ինչպես իրենց հիշում եք Իջևանում իրենց պարագլուխը ասել էր արյան գետեր եմ ուզում եւ այլն, նա ծառավ ունի արյան, նա ծառավ ունի արյան, նա ամեն ինչ անելու է, որպեսզի այս երկրում արուն թափվի, բայց իմ համար, գիտեք, նու ինչպես որպես օրենք այդ տիպի էակները գալիս են եւ գնում են նեւ նրանց վաղճանը, նրանց մտերիմների, նրանց այդ շրջապատողների լինում է որպես օրենք շատ տխուր, բայց ինձ ավելի շատ զարմանալի է մեր պետական մարմինների արձագանքը, հա, տեսեք 2013 թվականից ես բազմաթիվ ելույթներ եմ ունեցել, ընդ որում ես իմ վերջի ելույթները միշտ այդ թեմայով տարվա մեջ աշխատում եմ, որ այդ ելույթը լինի ցեղասպանության տարելիցի նախաշեմին, եւս մեկ անգամ ցանկանում եի հիշեցնել կառավարությանը դրա մասին, մասնավորապես նրա մասին, որ Հայաստան Թուրքիայից, Ադրբեջանից եւ Պակիստանից սննդամթերքի ներկրման արգելք չի գործում։ Այսինքն լուսահոգի մի հատ նախարար ունեն գյուղատնտեսության, նա արձակեց մի հրահանգ, հաջողանալով, չգիտեմ թե չհաջողանալով, թե դա ներքին քաղաքական հարց էր, ինչևիցե նա արդեն հեռացել է կյանքից, ես չեմ ցանկանում որևիցե բան մեկնաբանել իր վերաբերյալ, բայց կա հրաման համաձայն, որի թույլատրվում է Թուրքիայից եւ Ադրբեջանից ներկրել կենթանաբանական եւ բուսական հումք, մթերք եւ սննդամթերք։ Հիմա էլ այն գործում է։ Առ այսօր այդ հրամանը գործում է։ Եվ իմ համար շոկային է, որ լավ ասում էին նախկինները այսպես ասած գնացին, բայց առ այսօր այդ հրամանը արդեն 3 տարի է շարունակում է գործել, այնինչ ես բազմիցս հիշեցրել եմ, որ այդ հրամանը օր շուտ հարկավոր է կասեցնել։ Այդ հրամանը, տեսեք, մի հրաման արձակեցին, որով Թուրքիայից արգելվում էր ժամանակավոր, հա, բայց այն հիմնական հրամանը, որով չի արգելվում Թուրքիայից եւ Ադրբեջանից հումք եւ մթերք ներկրել, հա, այնտեղի արտադրության ցնում, դա եւս դա առ այսօր գործում է։ Պարոն Գրիգորյան, հիմա արդեն խոսում են Ադրբեջանի հետ առևտրաշրջանառության մասին, նշանակարների ապաշրջափակման մասին, ինչ վտանգ եք տեսնում կոնկրետ այս սննդի հետ կապված։ Գիտեք, այս վտանգը, այս ամենը, ինչ որ կատարվում է, ինձ բերում է մի եզրակացության, որ այս թուրքամետության քաղաքականությունը մեր մոտ, որը այսօր վարում է հայրենիքի հանրապետությունում իշխանությունը բռնազավթած խմբավորումը, ուներ իր սկիզբը, այսինքն սկիզբը չի դրվել իրենց օրոք, ինչպես եւ Լանզերոտեի կոնվենցիան, որը ստորագրվել էր հանրապետական կուսակցության իշխանության օրոք եւ վավերացվեց այս խմբավորման, այս դա հայրենադավ խմբավորման կողմից, այս հայ-թուրքական դիսկուրսը սկսվել էր դեռ եւս կրկին հանրապետական կուսակցության իշխանության օրոք, այսինքն այդ ֆուտբոլային դիվանագիտության շրջանակներում, որի շրջանակներում մարվեցին ծիծեռնակաբերդի լույսերը ֆուտբոլի խաղի ժամանակ, որի շրջանակներում փորձում էին Արարատ լեռան պատկերը մեր զինանշանից ֆուտբոլային հանեն, հա, որի շրջանակներում հարցակեցին հրաման, որով թույլ տվեցին Թուրքիայից եւ Ադրբեջանից սննդամթերքան ներկրել, այս ամբողջը մի փաթեթի մասը, սա բոլորը էլեմենտներ են, մի փաթեթի էլեմենտներ են, այսօր արդեն որոշ էակներ խոսում են առևտրաշրջանառությունից, առևտրից, հա, ինչես գտնում են ոչ միայն տնտեսական եւ անվտանգության տեսակետից անթույլատրելի, այլ նաեւ անբարոյական մեր բոլոր այն տղաների նկատմամբ, որոնք Արցախյան գոյամարտի
90-ականների սկզբից իրենց կյանքը նվիրաբերեցին հանուն ազգի։ Անբարոյական է 2016 թվականի պատերազմում նահատակված և առողջությունը զոհաբերած մեր տղաների, ել չեմ խոսում այս վերջի պատերազմում, այս ցավալի պատերազմում, մեր համար ցավալի դավաճանված պատերազմում մեր առյուծ տղաների համար, որ իրանք կյանքը նվիրաբերեցին։ Դա պարզապես անբարոյական է, հասկանում եք, այդ մարդը, որը նման բան, նման արտաբերում է, նա չի կարող լինել բարոյական, նա չի կարող, ցանկացած մարդ իր ընտանիքի արդյունքն է, նա չի կարող լինել բարոյական արժեքներ կրող։ Այն մարդիկ, ով այսօր փորձում է մեզ համոզել, որ փոխանակենք մեր տղաների արյունը տնտեսական շահի հետ, դա ևս է շանս է համարել Լենա Նազարյանը հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման։ Գիտեք, այդ էակներին, անհայտ սեռի էակների, ես այդ խմբավորման, այդ միավորների ասացները չեմ ուզում քննարկեմ, նրանց էակները չեն, միավորներ են, այդ խմբավորման միավորներ։ Ես պարզապես ձեզ մի բան ասեմ, հանցավոր անգործություն, չեմ ուզում ասել նպատակաուղված դավաճանական գործողություն, տիրում է այ կոնկրետ սննդամը թետքի անվտանգության ոլորտում, հա։ Տեսեք, արդեն որիորդ, երրորդ տարին է ես անընդ մեջ հնչեցնում եմ, որ պետք է սահմանափակել, պետք է արգելափակել, նամանավանդ Պակիստանից, մի երկիր, որը չի ճանաչել, միակ երկիրն է, որը Հայաստանը որպես պետություն չի ճանաչել։ Դիվանագիտական հարաբերություններ չկան։ Այո, նույնիսկ որպես պետություն չի ճանաչում, միակ երկիրն է, որը պատե, անպատե, ցանկացած հարթակ օգտագործում է հայերի հանդեպ իր թշնամանքը ցույց տալու։ Արցախյան պատերազմին էլ իր մասնակցությունն ունի ադրբեջանական կողմից։ Ու դրա մասին արդեն չեմ խոսում, առ այսօր ունի, ես ձեզ ասեմ, որ մենք ունենք տեղեկատվություն, որ Պակիստանի հատուկ նշանակության զորքերը այսօր Տաուշի եզրաշփման գծում են, հայ-ադրբեջանական շփման գծում են։ Բայց Պակիստանից ծնունդ է ներկրվում։ Բայց Պակիստանից ծնունդ, ու այդ մարդիկ, այդ հիշում եք այս վերջերս մի տեսանյութ տարածվեց, որտեղ մեր հայ, մեր նահատակների դիները մեքենայի մեջ գցած ու նկարահանումը կատարվում էր պակիստանյան դրոշով մեքենայից։ Դուք հասկանում եք, այս պայմաններում այնինչ որ անում է այս խմբավորումը, ես ասում եմ, սա բացեի բաց, նրանք այլևս չեն թաքցնում, որ այո, նրանք դավաճան են, նրանք դավաճանում են երկիրը, նրանք հանձնում են երկիրը, եւ դեռևս կա մի սեգմենտ, որը նրանց սատարում է։ Տեսեք, պետական անգործության վառ օրինակ իմ համար, որտեղ ինչի եմ սա նշում, որտեղ դա ուղղակի վերաբերում է իմ մասնագիտությանը, կենթանաբուժական, հա։ Վերջերը տեսա, որ որոշ իմ Facebook-յան ընկերներ ինչ որ շրջանակ են տեղադրում անասնաբուժի միջազգային օրը եւ այլն եւ այլն։ Անասնաբուժի միջազգային օրը 2000 թվականից համաշխարհային կենթանաբուժական ասոցիացիայի կողմից եւ համաշխարհային կենդանիների առողջության կազմակերպության կողմից եկել են համաձայնության, որ պետք է նշվի յուրաքանչյուր տարի ապրիլի վերջին շաբաթը։ Ինչպես միշտ ես միշտ ստուգում եմ, մոնիտորինգ էի կատարում, որ տեսնեի ապրիլի 24-ի հետ որքանով է դա համընկնում։ Առաջորդվանից, հենց որ սկսել են նշել եւ Հայաստանում են սկսել նշել, եվ այս տարի անձնական դժբախտության, հա, ծնողի կորստի պատճառով եւ այլն ես աչկաթող արեցի, հա, ասենց ժողովրդի լեզվով ասած, այդ պրոցեսը չհետևեցի, եւ ընդամենը մի քանի օր առաջ նկատեցի, որ տեղադրել են հայկական գրառումով անասնաբուժի օրը եւ այլն, եւ ստուգելով, ընդ որում ես ձեզ ասեմ, սեպտեմբերին ես նպատակ ունեի մի հատ ստուգել եւ տեսնել, բայց քանի որ այդ սեպտեմբերի վերջում են այդ օրը հաստատում, հա, համագումարը լինում, բայց գիտեք, պատերազմը սկսվեց եւ դուք առաջնա գծում եք։ Ես առաջի օրը հենց մեկնեցի եւ ոնց որ մոռացա դրա մասին։ Այս տարի, երբ որ ստուգեցի, ես տեսա, որ այս տարի անասնաբուժի միջազգային օրը որոշել են նշել ապրիլի 24-ին, այսինքն հայոց։ Ինչ ազդել դրա վրա, պարոն Գրիգորյան, եթե ընդունված է, այսպես ասած, անել ապրիլի վերջին շաբաթ օրը։ Տեսեք,
Այս տարի է ապրիլի 24-ին նշվում կենդանաբուժի միջազգային օրը։ Ես անմիջապես օգտագործելով իմ անձնական մասնագիտական դիրքը, հա, որտեվ ես խոշորագույն երկու կազմակերպության փորձագետ եմ կենդանաբուժության ոլորտում, նամակ ուղեցի երկուսին էլ, ամենաբարձր մակարդակով։ Երկուսից է ստացա արձագանք, միանգամից ստացա արձագանք, որտեվ ես նաև ասեցի, որ եթե չվերանայվի, այսինքն վերջի օրն է, ես կհրաժարվեմ այլևս աշխատել այս կազմակերպությունների համար։ Խոսքը միջազգային կառույցների մասին է։ Միանգամից արձագանք եղավ, ընդ որում գրավոր տեսքով է, հեռախոսազանգի տեսք ֆորմատով է։ Մարդիկ ասում են, պարոն Գրիգորյան, կներեք, 1000 անգամ ներողություն, մենք ոչ մի բան չեն կարել, այսպես ասած, նպատակաուղված, մենք ներողություն ենք խնդրում։ Եթե մեզ տեղեկացներ ձեր երկրի լիազոր մարմինից, նա պարտավոր էր դա աներ։ Եվ նա լիազոր մարմինը սննդի սննդամթերքի անվտանգության պետական տեսչությունն է։ Ասեց, պարոն Գրիգորյան, ձեզ ճանաչելով, դե մենք միասին աշխատում ենք, ասեց, մենք դուք ձեզ թվում է մենք դա թույլ կտայինք։ Ասեց, անձամբ ես, օրինակ, կենդանաբուժական համաշխարհային ասոցիացիայի գլխավոր քարտուղարը, երկրորդ մարդը, ընդ որում այնտեղ ռոտացիոնը նախագահ փոխվում է, իսկ քարտուղարը մշտականն է։ Երկրորդ մարդն է զանգարեց, ասում է, Գրիգոր, դու գիտես, որ ես Իսրայելից եմ գալի, դու գիտես, մենք ոնց ենք ցեղասպանությանը վերաբերվում, ընդհանուր առմամբ դա ինչ ցավոտ թեմա է։ Ասում է, ես միանգամից կարձագանք էի, կփոխարինակեինք դա, ասես դա պրինցիպիալ չի, շաբաթ օրը չէ, կիրակի օրը կնշեինք կենդանաբուժի միջազգային օրը, ասեց, ես խնդրում եմ մի ընդունեք դա, որպես դու մի ընդունի, որպես վիրավորանք, ու մեր բարեկամ հայ ժողովուրդը թող չընդունի որպես վիրավորանք։ Համաշխարհային կազմակերպության կողմից ստացա նամակ, կրկին նույն ֆորմատը, որ ձեր երկրի համապատասխան մարմինները պետք է նրանք մասնակցում են այդ հավաքույտներին, այդ ոնց ասեմ, միջոցառումներին, որտեղ որոշվում է երբ նշել։ Նրանք կարող են ձեռ բարձրել, նրանք կարող են վետո կիրառել։ Բայց նման բան չի եղել, ասեց, այսօր արդեն 196-ը երկիր միջոցառումները այդ օրը նշանակ է։ Դուք պատկերացնում եք, ու այդ միջոցառումները արդեն իսկ վերջի 3 օրով փոխել այլ օր, պարզապես չի լինի։ Ես իմ հնարավորության չափով արձագանքել եմ, ես իմ անհամաձայնությունը հայտնել եմ, և ես արձագանք եմ ստացել, բայց դա պետք է աներ պետությունը։ Այնինչ այսօր մարդիկ զբաղված են, ես չգիտեմ ինչով են նրանք զբաղված, ճիշտ ասած, որտեվ ես իրանց կյանքի, մասնագիտական կյանքի նշուլներ չեմ տենում, բացի պարգևա վճար ստանալուց ու միմյանց ինչ-որ դիպլոմներ տալուց լավ աշխատանքի համար, բայց պատկերացրեք ընդամենը ինչպիսի լավ առիթ է մեր թշնամիների համար, որպեսի հայերի ցեղասպանության միջազգային օրը ուշադրությունը թեկուս անասնաբուժական հանրության սևեռեն այդ օրվանից դեպի անասնաբուժի միջազգային օրը, և ինչպես նրանք կարող են դա օգտագործել, և ինչպես նրանք կարող են ներկայացնել դա աշխարհին, որ տեսեք, ուրեմն աշխարհը լուրջ չի ընդունում ապրիլի 24-ը։ Հասկանում եք, մի շարք դրանից բխող հարցեր կան, որը ես համարում եմ հանցավոր անգործություն այսօր, կոնկրետ այս դեպքում, սննդամթերքի անվտանգության պետական տեսչական ապորինի, մարմնի ապորինի ղեկավարության կողմից, որ ապորինի նշանակվել է, շարունակում է պաշտոն ավարել։ Ես համարում եմ դա հանցավոր անգործություն երկրի գլխավոր կենդանաբուժի կողմից, ես համարում եմ դա հանցավոր անգործություն մեր երկրում հավատարմագրված այդ կենդանաբուժական ասոցիացիաների և կազմակերպությունների կողմից, որոնք իրենց համարում են հայկական կազմակերպություն, և որևիցե կերպ չեն արձագանքել այս ամենին։ Այս կամը։ Պարոն Գրիգորյան, եւ այս խնդիրների բեռի տակ 106-րդ տարելիցից հետո ցեղասպանության ստեյության թևակոխում ենք նախընտրական փուլ։ Հետաքրքի է, վերջում գոնե ձեր կարծիքը այս մասին, եւ դուք միշտ ակտիվ եք եղել, հա, բոլոր ակցիաների ցույցերի ժամանակ, ինչ դիրքորոշում դուք ունեք այս ամենի վերաբերյալ։ Հարգելի Հրանտ, ճիշտն ասած, այս վերջի շրջանում ես այդ ցույցերին մասնակցում եմ ընդամենը իմ հոգու հանգստի համար, որ ես մասնակցում եմ,
Որովհետև այսօր ես չեմ տեսնում եմ որևիցե ռեալ գործողություն իրենց ընդդիմադիր հրճակած քաղաքական գործիչների կողմից։ Իմ, եթե ձեզ հետաքրքրում է իմ կարծիքը, ապա ես գտնում եմ, որ մեր երկրում իշխանությունը բռնազավթած այս հայրենադավ ստահակների այս խմբավորումը չի հանձնի իշխանություն ոչ մի դեպքում։ Նույնիսկ եթե 100% ձայն ընդդիմությունը հավաքի, ցիտելով դասականներին, նրանք իշխանություն չեն տալու, քանզի նրանք հասկանում են, որ նրանց կյանքը եւ անվտանգությունը ուղակի այլևս կապված է նրանց զբաղեցրած պաշտոնի հետ։ Նրանք անելու են ամեն ինչ։ Ես սպասում եմ, որ նրանք ընդհուպ գործի կդնեն ահաբեկիչներին երկրում, նրա համար, որ ժողովրդին վախացնեն, նրա համար, որ ժողովրդին շեղեն, նրա համար, որ կարճաց մնան այդ աթոռներից եւ մինչև վերջ կատարեն թուրքերի, իրենց թուրք տերերի եւ նրանց հովանավորների կողմից իջեցրած պատվերը։ Ես չեմ սպասում, որ կլինի ընտրություն որպես այդպիսին։ Ավելին ես մտածում եմ, որ այդ հայրենադավ խմբավորման պարագլուխը արդեն իսկ մտածում է ինչպես չեղարկել այդ իր կողմից հայտարարած ընտրությունը եւ ընդհանրապես մնալ ուզուրպած իշխանությունը ուզուրպացրած մնալ եւ կատարել այդ բոլոր իրեն տված պատվերները առանց որևիցե մի, արդեն տեսնում եք, ոչ մեկ արդեն բանի տեղ չի դնում, օրենք է խախտվել, մարդուն ապօրինի ծեծել են, մարդուն խոշտանգել են, մարդու վրա քրեական գործ են հարուցել, ապօրին դեմ մտել են տուն, մարդուն կնոջ ընտանիքի դեմը փորձում են նվաստացնել, պարկացնում են գետին։ Ես հիշում եմ մեր քաղաքացիներից մեկին նույնիսկ իր թորան դեմն էին փորձել խոշտանգել, ինչի պատճառով երեխան վախեցել էր խոսալու ունակություններ կորցրել։ Հասկանում եք, այս ամենը, էլ չխոսա մարդկանց բռնում են, փորձում են աղբի դույլը նետել, եւ այս ամենը մնում է անպատիժ։ Դուք հասկանում եք, ռուսները լավ խոսք ունեն, բիսպրիդելշիկի, բիսպրիդելշիկների վերջը վախճանը, բիսպրիդելշիկները դա հանցավոր աշխարի ամենա ոնց ասեմ, չընդունված կատեգորիան է, իհարկե միասեռականներից հետո, հա, այդ արական սերի գիտեք ու մասին եմ ես խոսում, եւ այլը։ Նրանք ընդունված չեն, եւ նրանց վախճանը նույնիսկ քրեական աշխարհում միշտ լինում է շատ տխուր։ Հիմա սրանք քաղաքական բիսպրիդելշիկներ են, այսպես ասեմ, նրանք քաղաքական բեսպրեզելով են զբաղված, ինչպես ժամանակին նրանց հոգևոր հայրն էր դառնում, որ հիմա փորձում է իրեն այսպես ասած անջատել, հա, այս իր հոգևոր երեխաների, հոգևոր զավակներից, ասելով, որ սա լպիր սադիզմ է եւ այլն, այդ լպիր սադիզմի ձևակերպումները, այո, ես առաջին նախագահային նկատի ունեմ, այդ լպիր սադիզմի արմատները նրա բասկաթորի տակ են, եւ այդ արմատները սնել են, մեծացրել են, եւ պետք չէ հիմա զարմանալ այն ամենի վրա։ Միշտ աշակերտը գերազանցում է իր ուսուցչին, իսկ նրանք լավ աշակերտներ են եղել, նրանք արդեն Արցախի մեծ մասը հանձնեցին թշնամուն, աստծո ողորմությամբ հետ կբերենք, Հրանտ ջան, բայց դա եւս շատ թանկին ունի, դա արյան գին ունի, մենք կրկին արյունով ենք վճարելու այն ամենի համար, ինչը արյունով ազատագրված էր, եւ նրանք դավադիր իրենց կեղտոտ սև ձեռքով տվեցին թշնամուն։ Մենք կրկին ստիպված ենք լինելու անցնել այդ ճանապարհը, ասու ողորմությամբ ու օգնությամբ կանցնենք, բայց այն ամենը, ինչը կատարվում է այսօր երկրում, ես ցանկանում եմ կրկին շեշտել, որ դա արդեն գոյաբանական խնդիր է, պետք չէ սպասել, որ թուրքը հայտնվի Երևանի մատուրներում կամ մատույցներում, հա, այն ժամանակ մի անձ հիշում եմ, մեկը ասեց Սյունիքցիներից, հարցազրույց էին վերցնում, ասենց թող ու բող էր, ինչ-որ ժողովուրդ էր հավաքված, ու լսեցի, ասեց, Արցախը տվին, հասկացանք, Սյունիքը խի են տալի, Սյունիքը տալիս են նրա համար, որ Արցախը տվին, դուք հասկացաք, որ հետո էլ Սևանը տան, այդքան։ Շնորհակալ եմ հետաքրքրությամբ։ Շնորհակալություն։